Հələ լսեք ինչ ճիշտ խոսքեր ա գրել Արտուր Խաչիկյանը։ Նա, ով արգելում է հիշել Արցախը, ով արգելում է հիշել ցեղասպանությունը, վաղը կարգելի հիշել քեզ։ Նա, ով երեկ արցախցիներին խոստանում էր, թե նրանց անվտանգությանը ոչինչ չի սպառնում, թե կլինի խաղաղ լուծում, թե պետք է ընդամենը իջեցնել նշաձողը, իսկ հետո խաբեց ու լքեց նրանց, վաղը կլքի նաև քեզ։ Նա, ով խոստանում էր չհանձնել միջանցքը, իսկ հետո հանձնեց այն, վաղը կհանձնի նաև քեզ։ Ստամոքսով մի մտածիր և մի հավատա խաբեբաներին, մտածիր գլխով։ Որովհետև մարդը չի փոխվում։ Խաբեբան ու դավաճանը կմնա խաբեբա ու դավաճան։ Նա, ով խաբեց ու դավաճանեց երեկ, կխաբի ու կդավաճանի նաև վաղը։ Եվ դավաճանված արցախցի երեխաների ու կանաց տեղում դու ես հայտնվելու։ Սեղանի տակ չես թաքնվի։